Վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդյունավետ է համարել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ բանակցությունները։ Քննարկեցինք ինչպես երկկողմ օրակարգը, այնպես էլ իրավիճակը տարածաշրջանում։ Կշարունակենք շփումները ձեռքբերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու համար, գրել է վարչապետը Թվիտերում։ Մոսկվայի և համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլը Դանիլովի վանքում երակողմ հանդիպում է սկսել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի և Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխ ուլ Իսլամ Ալաշուքուր Փաշազադեի հետ։ Հանդիպմանը նա կողմերին կոչ է արել միանշանակ համատեղ պատասխան տալ կրոնը պատերազմի հետ կապելու փորձերին։ «Մենք հավաքվել ենք այստեղ քննարկելու Լեռնային Ղարաբաղի երկարաժամկետ հակամարտության խնդիրը։ Հուսով եմ, որ դուք և ես կգտնենք այն ճիշտ բառերը, որոնք առավել անդրաժեշտ են մեր ժողովուրդներին», ասել է Патриарха. Ваше святейшество, дорогой брат, шейх Улислам, Пашазаде, уважаемые члены делегации, рад вновь вас приветствовать в городе Москве. Когда использую слово «рад», то ни капли не включаю в это понятие никакой дипломатии. Действительно рад по-человечески вас видеть, потому что с каждым из вас меня связывают годы общения, дружеские отношения и, конечно, очень важная совместная работа. Вот и сегодня мы собрались здесь для того, чтобы обсудить проблему преодоления последствий многолетнего, к сожалению, конфликта в Нагорном Карабахе, в который вовлечены народы и Азербайджана, и Армении. В течение без малого 30 лет мы, религиозные люди, ответственные за свои общины, трудимся для того, чтобы смягчить это трагическое противостояние. Мы Богом призваны к тому, чтобы проповедовать любовь и милосердие, даже тогда, когда это кажется трудноисполнимым. Я очень благодарен досточтимому католикосу всех армян и шейху Усламу за готовность приехать в Москву и сесть за стол переговоров в духе нашей доброй традиции. Тем самым мы свидетельствуем о подлинно миротворческом потенциале наших религий. Хорошо известно, что духовная сфера жизни – это самая чувствительная сфера человеческого бытия. К сожалению, находятся и те, кто религии оправдывают насилие, жестокость, кровопролитие. И мы призваны давать однозначный совместный ответ на попытки связывать религию с войной. Религиозные войны – это страшная, греховная страница в религиозной истории человеческого рода. И в нынешнем веке, я думаю, мы должны сделать все для того, чтобы понятия «религия» и «война» не соединялись в одно целое. Мы говорили об этом ранее, я хотел бы сегодня также повторить. Мы в ответе за будущее молодое поколение. Если мы сегодня будем молча смотреть на то, как среди молодежи крепнут отчуждение, взаимные претензии и даже ненависть, то завтра эти сорняки пустят корни и дадут поросль, которую будет очень трудно затем выкорчевать. Она разовьется в мощные растения, которые могут погубить и плодородие духовной почвы и нанести вред окружающей среде. В первую очередь я имею в виду, конечно, сферу духовной человеческой жизни. Мы говорили об этом, как я уже сказал ранее, и сегодня у нас снова есть возможность побеседовать об этих важных темах. Я надеюсь, что мы с вами найдем правильные слова, которые более всего нужны нашим народам. Верю, что авторитет духовных лидеров Азербайджана и Армении сможет благотворно повлиять на умы людей. И верю, что сам факт сегодняшней встречи и диалог между вами, дорогие братья, станет примером для всех. Пусть Бог благословит наши труды и поможет нам найти взаимопонимание, которое поспособствует, несомненно, достижению прочного и долговременного мира на древней Кавказской земле, близкой, дорогой, родной для вас обоих. Еще раз сердечно вас приветствую, дорогие братья.
Մեծ հնարավորություն կա ընդլայնելու Հայաստանի հետ տնտեսական հարաբերությունները, զբոսաշրջությունը, ենթակառուցվածքները եւ ներդրումները։ Այդ մասին հայտարարել է Հնդկաստանի արտգործնախարար Սուբրամանյամ Զայշանկարը Արարատ Միրզոյանի հետ համատեղ Ասուլիսում։ Ուղակի կապվածության պակասը թե ծովային, թե ցամաքային խոչընդոտ է մարդկային շփումների եւ առևտրային փոխանակումների համար։ Թե Հնդկաստանը, թե Հայաստանը հանդիսանում են միջազգային տրանսպորտային միջանցքի անդամ, որը հեռանկար ունի կապակցվածության զարգացման համար, ասել է Զայշանկարը։ Նա նշել է, թե Արարատ Միրզոյանի հետ քննարկել են հետաքրքրությունը, որը դրսևորել է Հայաստանը Չաբահար նավահանգստի օգտագործմանը Իրանում։ Մաքում Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հանդիպմանը պայմանավորվածություն է ձեռք բերվել նաեւ առաջիկայում հանդիպումները շարունակելու վերաբերյալ։ Մամուլի Ասուլիսում ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը. Հանդիպումները նախատեսվում են առնվազն պայմանավորվածություն է ձեռք բերվել գործընթացը շարունակելու ու նոր հանդիպում կազմակերպելու համար, ասել է Միրզոյանը։ Նրա խոսքով պայմանավորվածություն է ձեռք բերվել նաեւ առաջիկայում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջան այցելելու վերաբերյալ։ Այս պահին Հայաստանում կա Արցախից տեղահանված ավելի քան 5294 ընտանիք, այդ մասին ասել է Հայաստանում Արցախի կառավարության օպերատիվ շտաբի աշխատանքների համակարգող Միքայել Վիրապյանը։ Նրա խոսքով Հայաստանում կա Արցախից տեղահանված ընդհանուր 20433 մարդ, որից 6180-ը անչափահաս։ 2021 թվականի 10 ամսվա ընթացքում 714 մարդ, որից 319-ը անչափահաս, Արցախ է վերադարձել սեփական կամքով։ Ըստ Վիրապյանի, մարդիկ հիմնականում տեղակայվում են Ասկերանի շրջանում։ Տարածաշրջանային նոր իրողությունների պայմաններում Իրանն ու Հայաստանն ավելի սերտ պետք է համագործակցեն։ Իրանի գլխավոր դատախազ Մոհամմադ Զաֆար Մոնթազերին այդ մասին ասել է Հայաստանի արտարադատության նախարար Կարեն Անդրեասյանի հետ հանդիպմանը։ Անդրեասյանը պատրաստակամություն է հայտնել այդ գործում ներդնելու իր ողջ ջանքերը։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են իրավական բնագավառում համագործակցության ու վերաբերող մի շարք հարցեր, ինչպես նաև անդրադարձել փոխգործակցության ընդլայնման և խորացման հնարավորություններին։ Իրանը փաստեր ունի, որոնք հաստատում են Ադրբեջանի տարած կահաբեկչական խմբավորումների տեղափոխման մասին, այս մասին ասել է Իրանի ԱԳՆ խոսնակ Սայիդ Խաթիբզադեն Իրանի ազգային ռադիոյին տված հարցազրույցում։ Իրանը տիրապետում է նրանց խոսակցությունների ձայնագրություններին, որոնք ձեռք է բերել հետախուզության միջոցով, ասել է իրանցի պաշտոնյան։ Նա նաև հիշեցրել է, որ Իրանը Կովկասյան զարգացումներում ողջունել է հարևան երկրների իրավունքների վերականգնումը, մասնավորապես Ադրբեջանի իրավունքների վերականգնումը Արցախյան պատերազմի արդյունքում։ Մինչդեռ մենք կարծում էինք, որ պատերազմը դրան հասնելու ճիշտ մեթոդը չէ և ընդգծում ենք դիվանագիտական հարաբերությունների անհրաժեշտությունը, ասել է նա։ Մինչև Իրանի գլխավոր դատախազն ու ԱԳՆ խոսնակը մեղադրանքներ էին հղում Ադրբեջանին, Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը զանգահարել է Ադրբեջանի իր պաշտոնակից Ջեյհուն Բայրամովին։ Իրանի ԱԳՆ մամուլի ծառայության փոխանցմամբ Աբդոլահյանը զրույցում հայտարարել է, որ երկու երկրները պետք է շարունակեն հարաբերությունները ճիշտ հունով։ Բայրամովն ու Աբդոլահյանը ընդգծել են միմյանց անկախությունը, ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը հարգելու անհրաժեշտությունը։ Թեհրանը հույս ունի շուտափույթ լուծում տալ տրանսպորտային տարածման խնդիրներին։ Ֆրանսիան, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների հետ միասին աշխատում է Ղարաբաղի վերաբերյալ տևական համաձայնագրի կնքման ուղղությամբ։ Այդ մասին հայտարարել է Հայաստանում Ֆրանսիայի նորանշանակ դեսպան Ան Լույուն։ Նյու Յորքում տեղաշարժ է գրանցվել ԵԱՀԿ Մինսկի խմբի այլ համանախագահների հետ հաճույքով կազմակերպել ենք երկու Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Սա կարող է փոքր քայլ թվալ, բայց հսկայական քայլ էր։ Հուսով ենք նման կարգի այլ որոշումներ եւս կլինեն եւ կարող եմ ձեզ վստահեցնել, որ մենք մեր ռուսաստանցի եւ ամերիկացի գործընկերների հետ գործում ենք, որպեսզի առաջ մղենք Ղարաբաղի վերաբերյալ ավելի տևական համաձայնագրի կնքմանը միտված գործընթացը, ազատության հետ զրույցում ասել է դեսպանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր կհանդիպի ԱՊՀ երկրների հատուկ ծառայությունների ղեկավարների հետ։ Կրեմլի մամուլի ծառայության փոխանցմամբ զրույցը կանցկացվի տեսակապի միջոցով։ Հանդիպմանը կմասնակցեն Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարիշկինը եւ Հայաստանի, Ադրբեջանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի եւ Ուզբեկստանի պատվիրակությունների ղեկավարները։ Հատուկ ծառայությունների ղեկավարները ժամանելու են Մոսկվա մասնակցելու համագործակցության անդամ երկրների անվտանգության եւ հետախուզական ծառայությունների ղեկավարների 17-րդ նիստին։
Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը պայմանավորվել են բանակցությունների հերթական փուլ անցկացնել, փորձելու լուծել դեսպանատների գործունեության եւ դրանց աշխատակիցների թվի շուրջ երկու երկրների միջև տարաձայնությունները։ Պետ դեպարտամենտի ներկայացուցիչ Նետ Ֆրայսն օգտակար է գնահատել պետ քարտուղարի տեղակալ Վիկտորիա Նուլանդի եւ Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռապկովի բանակցությունների արդյունքները։ Ստանդարտ Փուրս վարկանիշային կազմակերպությունն առաջին անգամ վարկանշել է Հայաստանի կառավարությանը եւ շնորել է արտարժույթով եւ ազգային արժույթով երկարաժամկետ պարտավորությունների թողարկման B+ սուվերեն վարկանիշ դրական հեռանկարով։ Հայաստանի կենտրոնական բանկի փոխանցմամբ նշվում է, որ եթե հետագա 2-3 տարիների ընթացքում Հայաստանում տնտեսական աճի իրենց սպասումներն արդարացվեն, արտաքին խոցելիությունը նվազի եւ պետ բյուջեի կատարողականը լինի իրենց սպասվածից ավելի դրական, դա կբերի երկրի սուվերեն վարկանիշի բարելավման։ Նա կնկալում է հնգամյա ծրագրի իրագործումը կհանգեցնի ավելի արագ տնտեսական աճի և արտաքին լևերիջի կրճատման։ Համաճարակային իրավիճակը բավականին լարված է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, այդ մասին ասել է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի վարչության պետ Ռոմելա Աբովյանը։ Նշելով, որ երկու շաբաթում շուրջ 50% դեպքերի աճ է գրանցվել, Աբովյանն ասել է, թե ըստ Եվրամիության չափանիշների Հայաստանն արդեն մոտենում է վարվող կարմիր գոտուն։ Այսինքն կարմիր գոտուց մոտենում ենք վարվող կարմիր գոտուն, ասել է Ռոմելա Աբովյանը։ Նրա խոսքով հիվանդությունների ցուցանիշը բարձր է բոլոր մարզերում անխտիր և հիվանդությունը երիտասարդացել է 8 խավորում է 30-ից 50 տարեկան անձանց։ Նաև կան դեպքեր երեխաների շրջանում, որոնք ունեն հոսպիտալացման կարիք։ Արտիկի բնակիչ այսօր կեսգիշերն անց մտել է բժշկական կենտրոն դանակով հարցակվել հերթապահ բուժքույրերի վրա, նրանց կյանքի եւ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքով պահանջել իրեն տալ նրանց մոտ եղած գումարը եւ հեռախոսները։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ նրան չի հաջողվել կատարել հանցագործությունը, քանի որ բուժքույրերից մեկին հաջողվել է ահազանգել իրավապահներին, կասկածյալին վնասազերծել եւ ձերբակալել են ավազակության համար։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը մինչև օրս բացահայտել է COVID-19 համավարակի դեմ պատվաստվելու կեղծ հավաստագրեր տրամադրելու վերաբերյալ 9 դեպք։ ԱԱՀ քնչական դեպարտամենտում փաստաթղթեր կեղծելու կամ պաշտոնեական կեղծիքի հոդվածներով հարուցվել են 9 քրեական գործեր, որպես մեղադրյալ ներգրավել են 7 անձինք, իսկ նրանցից 3-ը հանդիսացել են պաշտոնատար անձինք։ Պատվաստված լինելու վերաբերյալ կեղծ հավաստագրեր տրամադրելու առաջին դեպքը ԱԱՀ-ն բացահայտել էր օգոստոսին։ Հիմնանորոգման աշխատանքներ են տարվում Երևան-Երաս, Գորիս-Մեղրի, Իրանի սահման միջպետական ճանապարհի մի քանի հատվածներում։ Ճանապարհային դեպարտամենտի փոխանցմամբ պետ բյուջեի միջոցներով մոտ 17 կիլոմետր երկարությամբ ճանապարհի վրա իրականացվում են ասֆալտապատման աշխատանքներ։ Ավարտը նախատեսված է այս տարվա վերջին։